Վանաձորյայի գիները մարդաշատ են։ Բնակիչներն ասում են դուրս են գալիս մաքուրոտ շնչելու, երբ տարածքում մենակ են, դիմակից քիչ ազատվում են։ Եվ որ չկա մարդ, պետք է կարաս չկրես, էլի։ Եվ որ քիչ ենք ազատ քալում ենք, էլի, բայց իրանք էլ են ասել, որ սպորտմենները, հեծանիվքշողները, բաներ պետք է չկրեն, եթե սպորտով են զբաղվում, բայց եթե շատ են հավաքված, Aziz can, ըստեղ գալիս ենք մաքուրոտ շնչելու։ Բայց դիմակրիլ ինձ թվում է պետք է։ Որտեղ չես կարող ասես, ինչա ինչի, բայց որտեղ էլ նսես հեռավորությունը պետք է պաշտպանես։ Բայց դե գալիս ենք ստեղ մաքուրոտ շնչելու համար։ Հրանտ Մաթևոսյանի անվան այգում, ինչպես կորոնավիրուսից առաջ, այնպես էլ հիմա մեծահասակների ժամանցի կենտրոնն է ակտիվ, արդեն որոշակի փոփոխություններով առաջինը սոցիալական հեռավորությունն է։ Բոլոր տեղել դիմակրելը ճիշտ է։ Եթե մարդիկ պետք է դիմակրեն, որպեսզի մեկ-մեկուն չթուդավորեն, չբուժեն։ Եթե պետությունը կարգավորում է, ասում է դիմակրել, գրեք, որ բոլորս էլ պետք է ենթարկվենք այդ օրենքին։ Ժողովուրդը պետք է ենթարկվի այդ օրենքի դորական, ես վիրուսը շատանում եմ։ Դիմակը կեսը կրեմ, կեսը չկրեմ, եւ դրա համար էլ ես վիճակին աղջիկ չեմ։ Լրիվ ինչ պետությունը ասի, ինչ որ կառավարությունը ասի, մենք ենթարկվում ենք։ Դե բաս տարածուժը մարդ չկա, դե մասա չկա, ինչ միտք ունի։ Բայց միշտ կրեմ ենք, դե մի մարդ չկա, շոկա անել ենք։ Պարետի պահանջները այլ կերպ են ընկալվում Վանաձորյան բակերում։ Երեխաները խաղում էին դիմակները ձեռքներին կամ գրպանում, սակայն ծնողները նշում են, որ ինչքան էլ վտանգավոր լինի, ամբողջ օրը տանը չեն կարող մնալ։ Հնարավոր չի, կվարծիրում երեխեքը 24 ժամ չես կարաս կողություն պահպանես։ Ամեն դեպքում տեսնում եք դիմակները հիմնականում կան։ Ինչ կարող ենք անել։ Սա ուղղակի հիգենիկ վիճակ է։ Դնում ես շունչդ կտրվում, հանում ես չի եղնում։ Չեմ կարող ձեր հարցին հստակ պատասխանեմ։ Ցտելա պետք է, ինչ ես կարող։ Այս տարիքի երեխաներին անընդհատ տանը պահես։ Ցտելա մոմենտ։ Հնարավոր է, որ վիրուս է բերել, մեկ-մեկի հետ շփվի, մեկը ընկածնի։ Մերի, ինչ կա որ։ Ճիշտ ասած, ես չեմ ընդունում այս աստիճանի խաղալը, կարելի է ինչ որ ժամանակ հատկացնել, դուրս բերել, բայց ծնողի հսկողության տակ։ Ու երևի մասկաներով, դիմակներով, որովհետև ամեն դեպքում իրանք փոխանցող են, եթե սիմպտոմ էլ չունենան, գոնե կարող է տանը տարեց ունենան, ինչ որ փոխանց են վիրուսը, ես չգիտեմ, ճիշտ չեմ համարում։ Շատերն էլ կարծում են, որ իրենց բակ վիրուսը չի հասնի, չնայած որ ինչպես իրենք են ասում, պարետի ասածը փորձում են լսել։ Հնարավոր հայաթում մեր տերիտորիան վիրուսը գնով չկա, տենց մարդ չկա, որ ասենք ընկել են, բայց տենց սա խաղում են, շատը կա դիմակը դնում են, խաղալ ջեպին են պահում, թևին են պահում, որ դնեին գնան խանութ մանուցից, լավա, մեր հայաթը լավա, մեկ է։ Հիշեցնենք, որ ոչ միայն հասարակական վայրերում եւ տրանսպորտում, նաեւ այգիներում ու բակերում է պաշտատի դիմակ կրելու եւ կյանքերը փրկելու կոչը։ Մալվինա Գևորգյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։